Այսօր Մոսկվա կինոթատրոնում պրեմիերա է հայ հանդիսատեսի տատին կհանձնվի 4 տարի նկարահանված Արարատից Սիոն վավերագրական ֆիլմը։ Այն ներկայացնում է հայ ժողովրդի դերը եւ ներդրումը մարդկության պատմության մեջ։ Սա մի պատմություն է, որը գրված է ոչ թե մեր, այլ աշխարհի կողմից։ Ֆիլմը ներկայացնում է հայ ճակատագիրն ամբողջ աշխարհին։ Մենք խնդիրներ ունենք այսօր աշխարհի ներկայանալու մեջ, եւ շատ քիչ են այն դիմանկարային կինոները, որոնք ներկայացնում են մեզ աշխարհին։ Եթե ուզում եք իմանալ, այս ֆիլմը ուղղակի մեր ժողովրդի կինո անձնագիրն է այսօր միջազգային ասպարեզում։ Պատմության հերոսը հայ ուխտավորն է, ով անցել է մահվան մեծ հավանականություն ունեցող ճանապարհներով եւ իրեն կոչել մահտեսի։ 18-րդ դարի Երուսաղեմի պատմիչ Հանա եպիսկոպոսը խորհուրդ է տալիս հայ ուխտավորներին այս կենաց եւ մահու ճամփան բռնելուց առաջ խոստովանել մեղքերը քահանային եւ կտակ գրել, որովհետեւ վերադառնալու հավանականությունը մեծ չի եղել։ Այս մեծագույն հոգեվոր սխրանքի եւ զոհաբերության շնորհիվ հայերն այսօր աշխարհի կենտրոնում եւ քրիստոնեական գլխավոր սրբավայրերի հիմնական իրավարտերերից են։ Ֆիլմում ներկայացվող պատմական տվյալների մեծ մասը պահպանված չեն հայ պատմագրության մեջ, եւ մեր ինքնության կարևորագույն վկայություններ ու նշխարներ ցուցադրվում են առաջին անգամ։ Ֆիլմի հովանավոր, ինչպես նաեւ ֆիլմի հայաստանյան ցուցադրության հովանավոր Վիվասել MTS ընկերության գլխավոր տնօրեն Ռայլ Ֆիերիկյանը կարծում է, որ այս ֆիլմը յուրօրինակ ուղերձ է համայն մարդկությանը, թող ամբողջ աշխարհի ազգերն իմանան, որ քրիստոնեությունը ոչ թե միայն կրոն կամ հավատ է եղել, այլ գոյության խնդիր ընդգծեց նա։ Մենք հայերս այսօր, որ համարվում ենք շարունակությունը մեր նախկիններին, այս մեր ուսերի վրա մեծ պատասխանատվություն ու մեծ բարդավորություն է, որ պիտի շարունակենք գոյատևել։ Եվ ո՞վ է ծրագիր, որ կհնչի ու մաս կկազմի մեր ասկային պատկանելությունից, մենք լինելու ենք այնտեղ գանկնած սադարելու համար։ Ֆիլմի մյուս հովանավոր American Flagship Ventures ընկերության տնօրեն Նուբար Աֆյանը գտնում է, որ այս ծրագիրը շատ կարևոր է հատկապես սփյուռքահայության համար։ Նրա խոսքով հայերը պետք է ճանաչեն ու մոտենան իրար։ Սփյուռքահայությունը հանրապես ծովազ է միջով եւ պատճառներով, որը բազմանան իբր հայ եւ ոչ միայն Հայաստանից, այլ եւ Սարվից մեր ուժը եւ անհայ, այսինքն պատճառները, որ ինչու է ինչպես հասկան ուժ են ունեցել այս զարմի, ինչպես ոն են գերել եւ պատմության մեջ ինչ կարեւորություն ներկայացրած են, այս նյութերը շատ ձգտում են սպիտակահայության եւ շատ ուրախ ենք, վարդ ենք Ռուբենի եւ ես եւ ուրիշներ, որ շատ ուրիշ մարդիկներ, որոնք լիստը գա, որոնք կարողություն ունեցած են մեր ներդրումով հովանավոր դառնալ այս ծրագրին։ Այս ֆիլմի բնօրինակն անգլերեն է, ֆիլմը կարդում է աշխարհահռչակ դերասան Aidan Quinn-ը, ֆիլմում հնչում է կինոերաժշտության հանճար Լիզա Ջերարդի ձայնը, ֆիլմի տևողությունը 70 րոպե է։ Ֆիլմը մտել է 8 միջազգային կինոփառատոնների եզրափակիչ մրցանակային փուլ։ Մայիսի 12-ից Միացյալ Թագավորությունում կանալի համաշխարհային պրեմիերայով սկսվում է ֆիլմի շրջագայությունն ամբողջ աշխարհում։ Ֆիլմը ծրագրվում է ցույց տալ խոշորագույն ամերիկյան, եվրոպական եւ ռուսական հեռուստալիքներով։ Զատկական այս ուրախության մեջ մի համամարտկային կանչ կա։ Պետք չէ որևէ բան թարգմանել։ Աբրումի ընդհանրությունը վեր է խոսքային եւ մշակութային սահմանափակություններից։ Այսպիսով Արարատից Սիոնը պատկանելության եւ արժանապատվության կոչ է հայ մարդուն՝ դուրս գալու փոքրության բարդույթից եւ սեփական երկրի տերը դառնալու։ Այս ֆիլմը պետք է դիտի յուրաքանչյուր հայ։ Ժիրայր Գրիգորյան, Հովիկ Գրիգորյան, Սլաքեմ։